Բարև ձեզ, սիրելի հայնակիցներ, այնքան շոգ համիչ քայլեցի, ասի նստեմ հանգստանամ, բայց դե այսօր շատ զբաղված եմ լերով ամբողջ օրը, մի կարևոր բան ունեի ձեզ ասելու. Այսօր 3 օր առաջ մատ ծանոթ Վարսավիրի տեսա, բարևելուց հետո ինքը մի անգամից ես նայեց, ասեց, բայց բակերդ մի քիչ անհավասար աստեղ, ինչ եմ դա ասում, որ ամեն մարդ ժողովուրդ ջան ուշադրություն է դարձում դիմացինին, չերես իրա պրիզմա, իրա պրոֆեսիոնալ հայացքը, ամեն մարդ ունի պրոֆեսիոնալ իր հայացքը, ասենք Վարսավիրը տենց է նայում, կարող ասենք սանտեխնիկը մի քիչ ուրիշ ձևով նայի, չխորանանք էլ այդ մանրուքների մեջ, պարզապես ձեզ ուզում եմ ասեմ, միջև 4:30-ից էլ խմել են գիշերը, ոչ էլ քնել եմ նորմալ, դրա համար ինձ կներեք ոչ պրոֆեսիոնալ ելույթի համար, չնայած ես դրան չեմ էլ ձգտում, ես միշտ խոսում եմ այն, ինչ որ մտածում եմ, իր բնական նատուրալնի տեսքով, հիմա ասածս ինչ է, ասենք բոլորն էլ էլի ամեն մարդ ասենք իր մասնագիտական հայացքն ունի գցումա դիմացինի վրա, էլի տեղափոխվենք քաղաքական դաշտ, արդեն նամյուկներս հասկանում եք, էլի արդեն ամեն մարդ ինչ աչքերով է նայում իր ղեկավարին ընտրելուց, հասկանում արդյոք այդ խորությունը, չի հասկանում, ես ամեն ինչի ես կրթության կուլտուրայի բացակայության մասին, որ միշտ խոսում եմ, խնդրեմ էլի տեսեք հիմա այս օրինակը, որ դուք էլ մի քիչ մտածեք, չեմ ուզում ամեն ինչ ծամեմ դնեմ ձեր բերանը, որովհետև կարող է ձեր մեջ զզվող մարդ լինի, էլի զզվի, դրա համար թողնում եմ ձեզ այդ բոլոր շարունակությունի մտքերի, մտածեք և հասկացեք ինչ աչքերով եք նայում դուք այս աշխարհին։ Երկրորդն էլ իմ մոտ որ հանգարծ ինչ-որ մի, չեմ ասում այլասերված, մի վիժվածքի, այլ ցանկացած ինչ-որ մեկին, որ սկսում եմ բոլորը քննադատել, իմ մեջ մի աննորմալ բնավորության գիծ կա, առանցել ոչ բանանելու մի անգամից այդ ում որ հարցակվում են բոլորը ինչ-որ մեկի վրա, ես այն թույլի կողմն եմ միշկանգնում, որովհետև եթե մարդ ուժեղը չի նշանակում, էլի պիտի բռնի սալին ծեծի, դրա համար օրինակ ես Մարգարիտա Մերսիմոնյանի մասին եմ ուզում ասեմ, ես իրան երևի տես մի ամիս չհասցրեցինք իրար հետ ծանոթենք, ես ոնց որ մտա ինձ ընդունեցին գրողների միություն, Կրասնոդարսկի կրայի, ինքը այդ ժամանակ արդեն մի ամիս առաջ տեղափոխվեց Մոսկվա, ու ասում էին ոչինչ ունես, բանաստեղծություններ էր գրում զգացմունքային, մեր նախագահն ասում էր, որ որոշակի առաջընթաց ինչ որ կար, հիմա հարցը դա իր բանաստեղծությունները չի, այլ այն որ ասենք քննադատում են, որ այտենց ինչ որ մեր անհարգալից վերաբերում, բայց չէ որ ինքը լրիվ ճշմարտություն ասել, որ այսօր ինչ արմատներ են գցում այսօր արտասահմանյան և տարբեր ուրիշ կառուցվածներից, որ այսօր բոլոր են մարդկանց, ովքեր ասենք Ռուսաստանի նախագահի հետ, Ռուսաստանի հետ սերտ կապեր ունեն, որ իրանց միջոցով ասենք կապը պահպանում, այսօր ասենք ես դες կապ չունեմ Ռուսաստանի հետ, միայն ասենք տեղի մասշտաբով, բայց կառավարական ասենք Մոսկվայի մասշտաբով, օրինակ Ռոբերտ Քոչարյան ասենք հաստատ դուք չգիտեք ին վերաբերմունքը, շատ բաներ մենք արանք քննադատենք, բայց այն մարդիկ, որոնք այսօր հարց են լուծում, որովհետև իմ ազգը, եթե այդտեղ կույրեր կան, կամ ասենք ակնոցներ է պետք իրանց հատուկ զակաստված այդ քորերին, հասկանան, որ մենք շրջապատած ենք շատ լուրջ թշնամիներով, և այդ թշնամիների հետ ապրելու, գոյատևելու իրանց կողքը համար մեզ միշտ պետք է մի հզոր տերության օգնությունը, կապ չունի, եթե կճարեք ուրիշ պետություն, այդ ուրիշ պետությանով թռվռացեք վերև, կամ էլ ասենք, եթե այսօր դուք դաստատաշնը դուք չունեք, ոնց որ մանկապարտեզի երեխո են, կռիվանի ընդեղ պարապաս տղիքի հետ, պարզա չէ, ասենք այդ դրա վերջ ինչ կլինի, դրա համար էլ ասենք այսպիսի հիմար, այսպիսի ղժժգոտ ճրճվոց, դու գիտեք, որ ես սենց բանը չեմ ընդունում, ոչ էլ սիրում եմ, որ մարդիկ սենց առաջ մտածելու, սենց էշեշ սկսում են դուս տալ, խոսալ, այս հայուանքներ, գրողներն էլ, այդ տարերները տեր սովորեցին, ես նայում եմ այսօր ինչքան սենց մտնում են, ջախջախիչ սենց հարվածներ են հասցնում են մարդկանց, ովքեր ճիշտ խոսք են ասում, դեմ ասենք ես Փաշինյանին էլ թողնենք մի կողմի վրա, ինչ իմաստ ունի ամեն անգամ խոսալը, այս մարդը
Երևում է, որ արդեն այն ինֆորմացիան, որ իր ուղեղը կարող ընդունել, երևի արդեն մի 20 տարի առաջ այդ ինֆորմացիան ուղեղը ընդունել է, եւ այդ աշկերի ճլպոցը, այդ էս ցծվարկությունը, այդպիսի ժեստերի իրան որ չի կարողանում կառավարի կոնտրոլերը վտանի վկայում են դրա մասին, որ այս մարդու բազա դանիները լրիվ լցված են ուղեղի ցարքերի տեսակետից, դրա համար իր այս կարգի իրան պահելը այսպիսի անզուսպ, որ չի մտածում այսօր ինքը, ամեն մարդ իրան պետք է հաշիվ տա, ժողովուրդ ջան, եթե ես ընդունում եմ ինձ աշխատանքի, ես աշխատում եմ, մի հիմնարկում, որ այդ հիմնարկը հերն անեցում եմ, քանի գնում եմ, լավ կլինի, ասենք մաքրվեմ բուսկամ էլ այդ հիմնարկից, իմ անձնական պրոբլեմները ես պետք չի սարքեմ հիմնարկի պրոբլեմներ։ Դրա համար այսպիսի մի մոմենտներ կա էլի նուր, եթե մարդը գալիս է քաղաքականություն, ընդհանուր չի հաջողվում իրան, հիմա տեսակ, որ այդ պիտակներ կպցնելու ժամանակը չէր, ծիրաններ, հիմա որոշակի մարդիկ ասեն ուրախացանք, մենք զինվորներ ունենք, արեք ոնց որ ասում են մուխի աձելնը, կատլետի աձելնը, չխառնենք բոլոր երևույթները, տեսնում եք հիմա ասենք, որ մարդ նորմալ պահի, ես անցած անգամ դրա մասին խոսում էի, ասենք հայերը այսօր տեսնում են ծիրանը, փողը տալիս են, տեսնում են մաքուր մարդու, գումարը հատկացնում է, որ այդ մարդը գնա իր հարցերը լուծի, իր ազգի հարցերը լուծի, եւ ստեղ ոչ մեկ էլ անձնական շահի մասին չի մտածում։ Ինչևէ, իմ սիրելի հայրենակիցներ, ինչպես միշտ վերջացնեմ, այդ գեոպոլիտիկի բաներից էլ չխոսամ, ձեր ծանրաբեռնեմ, այլ միամ գրած հայերեն մատ լավ երկար բանասեղություն եմ, եթե կարդամ ու պլից։ Աննկատ ու լուր այսօր անցավ, լուսինը զարթնեց ու ինձ միացավ, չգիտեմ որտեղից հոգուս վրա իջավ թախիցը ու դարձավ մեծ ցավ, ես միշտ հիացել եմ աստղերի լույսով, նայել եմ երկար ու լցվել լույսով, երազներ իմ խենթ, սեր իմ բարձրագույն, շատ վաղ իմ կյանքը դարձավ անգույն, մենության մեջ սիրում եմ խորհել, հուշերի գրկում ապաստան փնտրել, երնեք եմ տալիս վաղորդյան ցողին, որ շուտով կտա հրաժեշտ հողին, չգիտեմ ինչպես կանգնեմ քո դիմաց, ծաղրացու դառնամ թե գիտուն իմաց, խոսքեր ավելորդ, երգ եմ հորինված, մահն է ստիպում, որ գոչես աստված։ Ես ուզում եմ, որ ձեզ ոչ մի բան չստիպի, որ դու գոչեք ինչ-որ մի մարդկանց, ինչ-որ երևույթներով, ես ուզում եմ, որ դուք միշտ լինեք անկախ, և ձեր ներքին շարժումը միշտ ձեզի ասի, թե որն է ճիշտը, և ավելորդ խոսքերը, ավելորդ ուղղորդվածությունը ինչ-որ պրոցեսների նկատմամբ դա շեղում է մարդու ներքին կյանքը։ Ես օրինակ մի թրուցիկ բան ասեմ, բոլորս էլ ուզում ենք ասենք մեր երեխաներին ինչ-որ ավելի շատ, ինչ-որ ավելի լավ բան առնենք, բայց այդքան ամեն ինչը, որ դու առնում ես, քո երեխայի ներքին ստրուկտուրան դու կարաս վնասես ու երեխայի ցարքես ինվալիդ, դրա համար ամեն ինչին չափ ու սահման կա, ստեսություն ձեզ։